Անդիմությունն անդիմությունը ամեն ինչ անում է որ զրկերը դուրս չգան։ Եվ ես ասում եմ այդ մարդիկ Ադրբեջանի քարոշչական ազդեցության քարոշչական պայքարի գործակալներ են։ Դες կասկած չունեմ։ Իրանք չեն ուզում որ զրկը դուրս գա, իրանք ընդհակառակը ᱟᱥենն որ այս sɛս պատերազմը լինելու իրանք միշտ պատ ամեն օր սпасում են որ այդ պատերազմը կանա եւ չեն կարողանում տանել են իրավիճակը որ իրավիճակը ինչ որ ձևով թեկուս դժվարությամբ կառավարվում է մի ժամանակ մենք մեղադրում էին որ մենք պատերազմը չենք կանխի հիմա էլ մեղադրում ենք որ պատերազմը ցույլ չենք տվեն եւ եթե ես ուրիշ բան ասեմ այս բանակցությունների ընթացքում Ադրբեջանական կողմից ձևակերպող թեզեր կա, որ ես նախ ինդիմության ներկայացուցիչներից եմ լսում։ Հետո մի քիչ ժամ անց, մի շամ երկու ժամ անց, ասում են գիտեք, ինչ, Ադրբեջանը ցենս դիրքորոշում ունի։ Բայց դրա մասին առաջինը օրնակ հայտարարել են մեր ինդիմության ներկայացուցիչները, ովքեր կրծքով պաշտպանում են Սյունիքի մարզը։ Իփը Եվ ես համոզված եմ, որ այս թուղթն է անդիմոցիան ծեր հայտնելու մարտիկ ստացելն է եւ մյուս թղթերն է ստանում են ադրբեջանական կողմից։ Դա})^{-վերլուծության հետևանքն է։ Հիմա ի՞նչ ասում այստեղ։ Ասումա որ կա խնդիր դեմարկացիայի եւ դելիմիտացիայի։ Ինչա դեմա դե լիմիտացիա։ Դելիմիտացիան հետեւյալն է, որ կողմերը համաձայնվում են թե սահմանի նշումա ի՞նչ կարտեզների հիմն վրա պետք է անեն եւ այդ համաձայնությունները տեղափոխում են գծում են կարտեզի վրա։ Դեմարկացիան էն, երբ որ այդ կարտեզով գնում են այդ GPS-ով տեսնում են այս կոորդինատը, այն կոորդինատն է որ կարտեզի վրա դրած, ա թե չէ։ Եվ դեմարկացիան, դելիմիտացիան մի օրվա երկու օրվա գործ չի։ Օրինակ 7 խորթային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը չնայած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտին չի հասցրել այդ գործընթացը եւ փանթատ խոսվում է որ մենք ա ինչ որ տարածքներ են հանձնում, ես են անում այդ դեմարկ սիրելի հայրենակիցներ հայաստանի հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արդյունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական Հայաստանի տարածքներից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Էսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը ճունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են Եվ հող ունեն, որ մշակեն, այսինքն մարդիկ հող ունեն, որովհետև իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորվաց են օկուպացված են, այսինքն գտնվում են տարած Ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական Ադրբեջանի, падկանած սովետական Ադրբեջանի падկանած տարածքներ, որոնք գտնվում են մեր զինված ուժերի վերաշկողության ներքո։ Ես դեզ ավելին ասեմ։ Դեռևս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից Ադրբեջանի զինված ուժերի, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի տարածքում։ Եվ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասաց, հակառակ իրավիճակն ունենք։ Եվ մենք հիմա պետքա ի վերջո խոսենք հասկանանք ինչ են կանում կան ամենա տարբեր-տարբերակներ օրինակ Yerevan-ի վիճակը արձանագրում ենք որպես պետական սահման չգիտեմ բոլորը չգիտեմ ես մի անգամ էլի այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրածրել եմ հիշում եք մի անգամ հարցնիչ է ց հարցո պատասխանի ժամանակ ասված որ կան բանկլավների հարցը եւ այլն եւ այն, այն հարգելիներս իսկ ինչի չենք հիշում որ մենք ունենք արծաշենի հարց ասենքա ինչ ենք անընդհատ օտար ռոպոգանդայի թեզերով խոսում մեր ներքին կյանքում հիմա միուս հարց կա մենք աղադրում են ասում են հա դա գոնե Facebook-ը փակեիք ախր ինչի Facebook-ը փակենք որ ասեն հա թաքցնելու բան ունեն Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Կիվ եւ նրանք ովքեր ասում են որ սկսած նոեմբերի 9-ի հայտարարությա, այո, մենք ասում ենք որ մենք համոզված ենք որ նոեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի։ Որտեւ նոեմբերի 9-ի հայտարարության ստորագրման հանդիպանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ։ Հիմա ասում են նրանք, ովքեր դա հավանում են դավաճանություն, թող հայտարարեն, որ իշխանություն հիմա նախընտրական շրջան է, թող հայտարարեն, որ իշխանության գալու Պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի հանրապետության, թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում։ Եվ այս զեկույցը իհարկե առավանական նիստում շատ կարևոր հայտարարություն եմ արել եւ ուզում եմ էստեղ էլ անեմ այդ հայտարարությունը Հիմա մենք պետք է այս էս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը Պետքա արդյոք մենք հա իվերջո սահմանների դեմարկացիա դելիմիտացիա ինչ է նշանակում? Դա նշանակում է փակել այդ թեման Սահմանների անվտանգության թեման փակել որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության թե որտեղով անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցեր ա ինչում, արդյոք ça նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ, եմ ձեզ մի նորություն ասեմ։ 1991 թվականի դեկտեմբերին, երբ որ Ալմաթայում ընդունվեց հրճակագիր անկախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ այդ հర్చակագրի գիրը բոլոր երկրները ստորագրեցին ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ճամանների անխախտելիությունը եթե այս առումով խնդիր կա այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերի Եթե կա այդտեղ խնդիր։ Եթե այստեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին, այս դալիճում, երբ որ ընդունվել է վարչատարածքային բաժնի մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ շուրնուխից ենկոմ Ադրբեջանի Հանրապետությունն է, որ sev լճից ենկոմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Հիմա այս աղմուկը ինչի մասին է, մեկը կարա ինձ բացատրի։ Հարց այն ճիշտում, ասում ենք կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք, ինչ Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը ձորքերն եկել են ոչինչ, ཐողմանան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընտրությունները կնեն, կկլուցեն։ Հետո քարոզարշավի ընդհացքում մի տեղից էլ մտնեն։ Որտեւ իշխանություն չկա, չէ՞ երկում, երկրորդ տեղից էլ մտնեն։ Հետո ստիփատը ընենք ռազմական, դա էլ էին ուզում, չէ՞, առաջինը ասում են դիմությունն ասում են ռազմական դրություն։ Չէ՞ սկզբից ասում էին որ այս հատուկ արել են որ ռազմական դրություն մտցեն ընդրությունները չեղարկեն, հետո մի օր անց ավ ասում են ռազմական դրություն մծրեք ընդրությունները չեղարկեն։ բեթ հանձնաժողովը ինչ, ինչ ինչպես է ստեղծվելու ես ուզում եմ դες իգիտություն եւս մեկ դավադրություն բացահայտել դրեւս 2020 թվականի նոեմբերին հայաստանի հարապեյցությունում ստեղծվել է համանազատման հարցերով միջգերատեսչական հանձնաժողով որի մասին արտաքին գործերի նախարարությունը կրկին գաղափար ունի որովհետեւ հանձնաժողովը Ռեկավարման արտակին գործերի նախարարի տեղակալը։ Բացի